Դու չգիտես երբեք ինչ կլինի քեզ հետ հենց մի վայրկյան հետո։ Դրա համար ապրիր ուրախ ու երջանիկ, քեզ տրված կյանքը քո։ Դու հարաբարիքներ, թե լինեն կարիքներ կյանքի ճանապարհին, անցնի 100 տարի, մեկ էլ չի առնի երբեք ոտքդ քարի։ Համ ու հոտով ա կյանքը այնքան, քեզ հասցնում վայելել անգամ։ Համ ու հոտ ունի ամեն օրը, միայն ժպտա դու կարևորը։ Կյանքը քաղցր է, երբ մարդ ունի իր կողքին ընկեր ու բարեկամ, որ քեզ համար գիտես, թե պետք լինի անգամ, իրենց կյանքն էլ կտան։ Էս աշխարհն էլ անցնի, սերը միշտ կմնա, չմոռանաս երբեք։ Սիրո մասին պիտի ամեն մի առիթի իրար համար երգենք։ Արման ջան, այնպես չի, որ սա վերջնական տարբերակն է։ Այսինքն, էլի գործ կա վրեն անելու, կաֆել մետաղը խփած չի, աբոյը քաշած չի։ Ոնց ես նայում եմ, չէ՞։ Ոնց որ դուռ լուսամուտ էլ բաց է։ Կոլոն սկվազնակից կարող է մեռնի։ Նկատի ունեմ, այնպես չի, որ ամեն ինչ լուրջ։ Լուրջ ա։ Դու չէիր ասում ուզում ամուսնանա։ Դե հա, բայց ոչ սրա հետ։ Այսինքն նորմալ աղջիկ կա, ում հետ պետք է ամուսնանա, սրա հետ էլ հավայի հանդիպում ա, չամուսնացած դավաճանում ա։ Չէ, ես այդ չէի ուզում ասեի։ Քեզ վերջի շանս եմ տալի, ասա ոնց կա։ Ինչ ասեմ, ախր դու ստեղից չես տեսնում։ Նիկոլայի աչքերը փայլում են։ Ես աղջկան որտեղից ա ճարել։ Ասեցի էլի, ինտերնետով ա գտել։ Երբ։ Երեկ։ Լավ, էլի Արման, ես ինչ կարող եմ անել, հա? Ինչ անեմ։ Չեմ կարող այս աղջկա օձիքից բռնեմ ու դուրս շպրտեմ։ Բայց այս աղջիկը օձիք ունի, ես մի բան կանեմ։ Չէ, չէ, չէ։ Ուզում ես մինչև կյանքիդ վերջ քեզ երեսով տա, որ խանգարեցիր իր երջանկությունը։ Պահ, պահ, մինչև կյանքիդ վերջ։ 2 ամիս մնաց ապրեմ, մի կերպ կձգեմ։ Լավ, լավ, սպասի, սպասի, տեսնենք ինչ ա լինելու։ Հո էստեղից երկուսով ամուսնացած դուրս չեն գալու։ Նստի։ Նայում ախորժակս փակվում է։ Մանան, այդ լուծում չի։ Հա, գիտեմ, որ խնդիրներ ունենք։ Տարածության վրա ամուսնալուծվելը ո՞րն է։ Հետ արիք, խոսանք, կհասկանանք։ Այսինքն դու այդ որոշումը կայացրած ես գնացել Հայաստան, վախենում ես հետս պարզ խոսաս։ Եթե վերջնական որոշումը դա է, հարց չկա։ Ոնց կուզես, չմտածես, որ խնդրելու եմ հետ գաս։ Ծոմին էլ ինքդ կասես, հույս չունենաս, որ քո արածների համար ես եմ բացատրություն տալու։ Ապե, բայց ես вообще չէի մտածում, որ պարտքով կտան։ Բայց գիտես, չէ՞, ասած օրը պտի փողը տանք։ Հա, դե կտանենք, կտանք, էլի։ Արա, բայց քեզ ոնց որ լավ ասել է, հա։ Բես համ գրուզի տեսել լինում։ Արա, լավ, հələ մի րոպե պապան ա զանգում, քֆուշ տաս։ Ապա։ Չէ, ո՞ւր ես։ Տղեքի հետ։ Ովքեր են այդ տղերքը, անուն չունեն։ Ա, դե պապ, ասա, ինչ ա եղել։ Արի տուն։ Լավ էլի, պա, մի քիչ է խաղամ։ Հենց հիմա տուն արա, ասեցի։ Պա, դե ոչ սոված եմ, ոչ էլ չիշիկ ունեմ։ Արա էլ լակոտ, համբերություն ես ուզում փորձես։ Հələ դու, դու ես կխոսեմ։ Ապե նորմալ է, ես կխոսեմ։ Լավ, հեսա կգամ, պա։ Ապե հիմա գնում ես։ Ուր։ Ուր էլ ուր։ Սենց սա գիշեր հա-հա-հի են անելու ու վերջում ամուսնացած դուրս գան։ Չէ, էլի, չէ։ Գնա մի բան արա, թող դուրս գա, էլի։ Ինչի համար։ ուզում էդ աղջկա հետ բան խոսամ։ Դու ես կարամ դրան տեղից հանեմ, հա։ Հա, գնա ասա Ջեկի Չանն ու Գոռ Վարդանյանը դուրսը կռվում են, նայ ոնց ա վազում։ Լավ, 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 սպասի, սպասի, ինձ մի րոպե ժամանակ տուր, հասկանամ ինչ եմ ասել։ Հենա, հելա։ Աչքի զուգարան ա գնում։ Գնա պայ, որ ուժ կա, եղավ, գնա։ Բարև։ Oh, hi, hello. Չէ մի չէ, I love you։ Բարև։ Երկար բարակ չեմ ուզում խոսամ։ Ես Կոլյայի ընկերն եմ։ Ինչ կա Կոլյայի հետ։ Կոլյան ո՞վ ա։ Հենց որ սա նստած էր։ Հա, ես իրան շատ եմ սիրում։ Կարող եմ մի հատ էլ ասես, հետո ուզում եմ ամուսնանամ։ Դե էլ իմ առաջի տղամարդն ա։ Հա, ես իրան շատ եմ սիրում, ու մենք արդեն մտածում ենք մեր ամուսնության օրը երբ ա լինելու։ Էս սիրո հակաթույնն ա։ Չէ, չէ, դուք ինձ սխալ հասկացաք։ Ես իրան իրոք սիրում եմ։ Լսի, ամուսնությունը խաղող պար չի։ Մի էսքան էլ մտածի։ Գիտեք, ձեզ մոտ ստացվում ա մեզ իրարից բաժանել։ Հիմա ես իրան չեմ սիրում, բայց միշտ կհիշեմ։ Ես հիմա քեզ առաջարկում եմ, որ ընդհանրապես էլ չհիշես Կոլյայի մասին։ Կներեք, ում չհիշեմ։ Շատ լավ հասկացանք իրար։ Սիրուն լալա, անուշ բալա, Ախ իմ սերը քեզ համար ա, Սիրուն լալա, անուշ բալա, Ախ իմ սերը քեզ համար ա։ Ես ժամանակ ա պետք որ մտածես, միանգամից ամեն ինչ չի կարելի անել։ Նախանձում ես դու ինձ վե։ Արման, Կրիստինան շտեղ ա։ Մարդ եկավ տարավ։ Հա։ Ասաց քեզ փոխանցեմ, որ իրան մոռանաս։ Ուե։ Ափսոս։ Շատ ափսոս։ Ինչ խոսում, ինչ ափսոս, ա Կրիստինան ամուսնացած չէ։ Դե քո պես ապուշ չճարի։ Լավ տղերք, առաջարկում եմ, եկեք գնանք, հա։ Իսկ ես առաջարկում եմ հիմա ինձ պատմեք ինչա կատարվում։ Ինչի է Կոլյան էս աղջկա հետ հանդիպե, ու ով ա իրա իրական ընկերուհին։ Չփորձեք ինձ խաբեք։ Արման, արի էստեղից գնանք, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Ալո, Կյանքս։ Ցերեկը քո խոսալը դուրդ եկավ։ Հա, դե լիկա ներվի վրա է, գիտես։ Չէ, չգիտեմ։ Նենց ես քեզ պահում, ոնց որ կյանքներիս վերջին օրն ա։ Եթե ուզում ես իմանաս, առանց քեզ իմ կյանքը հենց վաղն է վերջանում ա։ Տյոմ, ես չեմ կարա տանեմ, որ դու քեզ տենց պահես ու իմ հետ տենց խոսաս։ Հա, լավ, լիկա հիմա ներվայնացած էի, մի բան է ասեցի։ Պետք ա պատմություն դառնա։ Չէ, բայց պետք ա չկրկնվի էլ։ Լավ, ուրիշ ոնց ես, նորմալ ա սաղ։ Զանգիցդ հետո շատ վատ էի։ Կներես կյանքս։ Չէի ուզենա, որ քեզ նեղացնեի, բայց չգիտեմ էլ սենց ինչքան ենք սպասելու։ Ինչքան պետք լինի, այդքան էլ կսպասենք։ Դեռ մի ամբողջ կյանք ունենք դեմներս։ Հերդ նոր բան չի մոգոնե։ Տյոմ, ես քեզ արգելում եմ, որ պապայիս մասին տենց խոսաս։ Լավ, լիկա, ինչ որ ագրեսիվ ես, հասկացանք։ Ագրեսիվ չեմ։ Ուղղակի դու պետք է հասկանաս, որ իմ ընտանիքը իմ համար շատ կարևոր է, ու դու պարտավոր ես իրենց հարգել։ Լավ, լիկա, ինչ որ ներվի վրա ես, չեմ ուզում կռվենք։ Արի վաղը իրար տենանք։ Վաղը ես դասի եմ։ Լավ, պարզ ա։ Ընտրելով մեծ ճանաչում ստացած, անհրաժեշտ բոլոր պարագաներով հագեցած Գարիկի մոտ առանձնատներից որևիցե մեկը, դուք ապահովագրում եք ձեր անգերազանցելի հանգիստը։ Հասանելի օրերը ստուգեք Գարիկի մոտ.com կայքում կամ զանգահարեք։ Գարիկի մոտ, արժանացեք արքայական հանգստի։ Աղա ջան, մեզ մոտ ունենք թե նոր, թե օգտագործված մեքենաներ, որոնք կարող ես ձեռք բերել թե լիզ, թե բայ տարբերակով։ Ի դեպ ասեմ, social կամ կրեդիտ ունենալը պարտադիր չի։ Cars Car Motors, ամենահարմար պայմանները մեզ մոտ։ Այ էս ա իմ ուզածը։ Supreme Rolling Doors Լոս Անջելեսում հայտնի ընկերությունը առաջարկում է տան փաթիոների համար ժալյուզների տեղադրման միանգամայն նոր լուծումներ։ Եվ սա դեռ ամենը չէ։ Այժմ արդեն տեղադրվում են նաև դրսի համար նախատեսված շաուերներ, գեղեցիկ և ժամանակակից ոճով պատրաստված։ Իմ անունը Հայ է, ազգանունս Յան։ Հոգուս միջի խինդն ու տոնը հեռու հողում նվիրողիս անունն է Յանս։ 333 North Verdugo Road։ Յանս, իսկական հայկական համուհոտ։ Պատառ շաուրմա, ամենահամեղ եւ բազմազան շաուրմայի տեսականին Գլենդելում պատրաստված բարձրորակ մսամթերքով եւ հմուտ խոհարարների ձեռքով։ Ընդունվում են պատվերներ, կատարվում է առաքում, DoorDash, Uber Eats, Postmate եւ այլ ծառայությունների միջոցով։ Մկանային ցավերի դեպքում առկա է իր տեսակի մեջ բացառիկ Cupping բուժում։ Advanced Chiropractic Wellness Center, Van Nuys եւ Burbank քաղաքներում։ Այցելությունների համար զանգահարեք։ Ամենակարևորը մթնոլորտ, որտեղ կարելի է հանգստանալ, ստեղծագործել եւ վայելել ժամանակը ընկերների հետ։ Bohemian House-ը ոչ միայն սուրճի վայր է, այլև փոքրիկ անկյուն արվեստի, մտքերի եւ ժպիտների համար։ 415 East Broadway Street in Glendale։ Օրվա արագ տեմպի մեջ հաճախ մոռանում ենք ամենակարևորի՝ ինքներս մեր մասին։ Իմ հագեցած աշխատանքային օրն ամփոփում եմ մեկ բաժակ թեյով և Մալաթիա Բեյքրիի անկրկնելի Armenian գաթայով։ Armenian գաթա, համ, որը հիշվում է։ Բարձրակարգ խոհանոց, կատարյալ երաժշտություն և մթնոլորտ, որ ստիպում է վերադառնալ կրկին ու կրկին։ Cosmo Palace, ձեր լավագույն երեկոն սկսվում է այստեղ։ Glendale Galleria Bloomingdale's-ի հարևանությամբ է գտնվում Maternity Imaging կենտրոնը։ Բժիշկ Գևորգ Քրաջանի գլխավորությամբ կարող եք օգտվել բազմաթիվ ծառայություններից։ Maternity Imaging Center։ Արդեն ավելի քան 10 տարի ամերիկյան շուկայում լինելով առաջատարը, ձեզ ենք մատուցում այն լավաշը, որի համն ու բույրը անմիջապես հիշեցնում են Հայաստանը։ Եթե լավաշ, ապա նաղաշ։ Մեր թիմը պատրաստ է պայքարել ձեզ համար, ապահովելով լավագույն արդյունքը և լավագույն փոխհատուցումը։ Դուք արժանի եք արդարադատությանը, և մենք այստեղ ենք ապահովելու այն և ձեր պատշաճ փոխհատուցումը։ A&M Law Firm։ Սա Chandler Fun Zone-ն է, մի վայր, որտեղ ամեն ինչ հարմար է տոն կազմակերպելու համար։ Ապահովում են, որ օրը լինի հաճելի և լիարժեք։ Ունեն նաև Game Room, որը հիանալի է ինչպես երեխաների, այնպես էլ մեծերի համար։ King's Restaurant and Lounge, բարձրակարգ ռեստորան, անգերազանցելի միջավայր, ամենահամեղ կերակրատեսակների լայն ընտրանի։ Այստեղ ձեր բոլոր այցերը կդառնան հիշարժան, թողնելով ամենագեղեցիկ հիշողությունները։ Հրաշալի նորություն։ Ձեր հարմարավետության համար արդեն գործում է Հայփոստի 5 մասնաճյուղ, որտեղից կարող եք գումար ուղարկել աշխարհի ցանկացած երկիր կամ ծանրոցներ դեպի Հայաստան մատչելի արժեքով։ Մանրամասների համար զանգահարեք 818 991 0000։ Հայփոստ, ազգային փոխադրող։ Շուտով Նոր տարին կծեծի ձեր դուռը, թող այն լինի ամուր, գեղեցիկ և ճիշտ տեղադրված։ Mighty Builders Inc. Միլգարդի որակը՝ տեղադրված խնամքով։ Դայանը Մաթեսյանի գլխավորությամբ գործող Fidelity Realty and Loans ընկերությունն առաջարկում է անշարժ գույքի առք ու վաճառքի գործարքների լայն շրջանակ, ներառյալ առանձնատներ, բնակարաններ, հողատարածքներ, առևտրային կենտրոններ։ Մենք կօգնենք ձեզ ձեռք բերել անշարժ գույք Կալիֆոռնիայի տարբեր քաղաքներում, այդ թվում Van Nuys, Lake Balboa, Granada Hills և այլ քաղաքներ։ Առանց ցավ 3D տեխնոլոգիաների միջոցով կատարելություն ապահովող ատամնաշար, վինիրների, իմպլանտի տեղադրում 24 ժամվա ընթացքում։ Կենտրոնում գործում է նաև ֆինանսավորման ճկուն և մատչելի համակարգ։ Այստեղ կարող եք այցելել ձեր ընտանիքի բոլոր անդամների հետ։ Տեղում պատրաստված համեղ յուրաքանչյուր գնումում։ Ես զարմանում, ձեր մտքով տես բան ոնց կարար անցներ։ Դե Արման ջան, մտածեցինք մինչև էն աշխարհ գնալը քեզ ուրախացնենք գոնե, էլի։ Հալի ախպեր, համ էլ դու չես ասել, որ ես ամուսնանամ, դու իմ քավորն ես իննական, լի։ Հա, ասել եմ, տղերք, բայց չեմ ասել գնաք մեկին զորով ճարեք, ամուսնանաք։ Լսի, այդ ամուսնանալու պահը մոռացի լրիվ։ Ուե, ախպեր, ուրեմն ես չեմ ամուսնանալու, լի։ Չեմ ասում ընդհանրապես չես ամուսնանալու։ Ասում պետք չի իմ համար հատուկ ամուսնանալ։ Բայց Արման ջան, որ մի հատ լավ աղջիկ լինի։ Հալի, Լավ չի լինի։ Հա, լի։ Լի։ Ուե։ Ուե։ Հա, լի, ես արդեն տրամադրվել եմ, լի։ Էդ ինչին ես տրամադրվել։ Բարի երեկո։ Կյանքս էս քնած չէիր։ Չէ, արվս քեզ էի սպասում։ Անա ջան, ուզում ասեմ, ես տրամադրվել եմ, լի, վերամուսնանամ։ Վայ, ինչ լավ բան ես որոշել։ Ո վայ, ինչ հաց է, երբ ես բերում ծանոթացնես։ Դեռ ոչ մեկ չկա, լի։ Ոնց, ոչ մեկ չկա, ուղղակի ցանկություն ա։ Հա, լի, ցանկություն ա, որ վերամուսնանամ, որ հասցնենք, լի։ Լավ, հասցնենք, հասցնենք, որ մինչև իմ, ոնց ասեմ, իմ հեռանալը էստեղ են ամուսնանա։ Հա, լի։ Ես ներկա լինեմ իմ ընկերոջ հարսանիքի։ Վայ, էս ինչ լավ բան եք մտածել, էս ինչ լավ ընկերներ եք։ Տեսնում ես, ինչ լավ բան ենք մտածել, ինչ լավ ընկերներ ենք։ Լավ, արդեն ուշ ա, ռադը լի։ Ուե։ Վայ, Արման, եկել են որ գնան, եկեք հաց կուտեք, նոր կգնաք։ Ուե, մայստր, դու չես ամբողջ օրն ասալ, որ քյամ Աննայի պատրաստած են կանաչ պեները ուտի, մսմուզի սրսկվի, հավանալս չէ։ Չէ։ Այսինքն, հա, շատ եմ հավանում, բայց մենք պիտի հիմա գնանք։ Ուղղակի Արմանին բերեցինք։ Լավ արեցիք։ Ապրեք, տղերք ջան, դե գնացեք։ Սպասեք, մայստրո, վաղը ես ու դու տեղ ունենք գնալու։ Ո՞ւր։ Ո՞ւր։ Շտեղ։ Ոնց ո՞ւր։ Բժշկի։ Տղերք ջան, լավ գնացեք, այդ ամեն ինչը հետո։ Հա, Աննա ջան, բայց վաղը կարիմ չի, ես էլ ձեզ հետ գամ։ Կոլյա, ինչի դու էլ ես, բա։ Հա, լի, Աննա ջան, անց էլ պոշկեքս մեզ մեզոր մամի կուչի նղանում եմ, լի, ուզում վեր ասիս, մին սմուզի էլ ինձ նշանակին։ Խոսում ա էլի, էդ քո շատ նստելուց ա։ Մայստրո, կարող ա քո շատ նստելուց, իմ շատ նստելուց, հա, այդ ոնց ա դառնում եք, քո շատ Խոսում ես էլի։ Լավ, լավ, ինչ խոսում, ա։ Ուրեմն դու շատ նստում ես ինձ, ասում։ Կանաչ սմուզի ա, էլի, օգտագործ էլի։ Կյանքս, խնդրում եմ քեզ, մայստրոին հանգիստ թող։ Ոնց հանգիստ թող։ Ախր ես անհանգստանում եմ։ Դե նեղվում է, էլի։ Պետք չէ այդքան հիվանդության մասին խոսալ։ Է, դուք եք հիվանդության մասին խոսում։ Ես փորձում եմ շանս գտնել։ Ես փորձում եմ այդ մարդուն օգնել։ Բայց ես ուրիշ բան էի ուզում քեզ հարցնել։ Ինչ։ Մայստրոյի դեղերը ինչի էր քո մոտ։ Լսի, հետաքրքիր տղա ես դու, անընդհատ քեզ մեջ ես գցում։ Դու չես հասկանում, որ այտենց կարաս կասկած առաջացնես Աննայի մոտ։ Առանց էդ էլ այսօր այդ դեղը։ Դեղը մոռացա, մոռացա զգուշացնեմ Արմանին։ Արա, իսկ դու 2 ժամ իրար հետ եկել էլ մոռացա՞ս ասես։ Որովհետև քո այդ տարաբախտ ճակատագիրն էինք քննարկում։ Ինչա բախտս ես ինչ անում։ Տես, չի վերցնում։ Ոնց չի վերցնում։ Չի վերցնում։ Էդ ո՞վ ա։ Մայստրոն։ Նոր գնաց տեղից, զանգում ա։ Ալո։ Լավ, ախպերս, հասկացա, վաղը կխոսենք։ Ինչ ա եղել։ Ասում ա կյանքս քեզ համոզեմ, որ վաղը չտանես բժշկի։ Ինչի՞։ Անես ինչ խոսալու ձև ա, ինչ ա կատարվում։ Ուզում եմ հասկանալ, ինչի էր մայստրոյի դեղերը քո մոտ։ Ես եմ վերցրել։ Ինչի՞։ Այդ դեղերը մարդուն չեն բուժում, ցավը բթացնում են։ Ինքը շատ էր խմում։ Այդքան բան։ Այդքան բան։ Այդքան բան։ Բայց դու ինչ էր մտածում, Ան։ Ան, ճիշտն ասա, խնդրում եմ։ Դե մտածում էի, որ մայստրոն այդ դեղերի կարիքը չունի։ Մտածում ես, որ այդ ես եմ հորինե, որ իմ ու բժշկու հանդիպումը արդարացնեմ։ Ան, կյանքս, 1000 անգամ ասել եմ, հիմա էլ եմ ասում։ Այս աշխարհում քեզանից մեկը երեխեքից թանկ բան ես չունեմ։ Սուտ ես ասում, ունես։ Այսինքն։ Մայստրոն ու Կոլյան։ Ոնց եմ մոռացել որբերիս։ Բա, էս մինչև հիմա ինձ ես սպասում։ Չասեցի շուտ արի։ Հա, դե մինչև հասա։ Ում հետ էիր։ Ում հետ պտի լինեի, Սաքոյի։ Նստի։ Բա գնամ հանգստանամ էլի, վաղը լիքը գործ ունեմ։ Այդտեղ ասում եմ նստի։ Գլաս հետ ի՞նչ գործեր ա։ Հա դե պետք ա բիզնեսներով ֆռամ։ Հա, հիշեցիր, որ գործեր կա քո պատասխանության տակ, աշխատողներ կան, ֆինանսներ կան։ Պա դե քեզ ասում էի էլի, որ խառն եմ, ուրիշ մարդ վերցրա։ Իսկ էդ ուրիշ մարդը կարա՞ր ֆինանսական մախինացիաներ աներ քո համար։ Մի անգամ փոխանցում արիր ընկերոջդ համար, հասկացանք, բայց 15 փոխանցումները ի՞նչն էր։ Ի՞նչ 15 փոխանցում։ Չփորձես ինձ խաբես։ Լավ էլի, պա։ Կանգնիր է։ Հիմա հարց եմ տալու, պատասխանես հարցերիս, արա։ Ինչ ես անում, հանգստաց։ Այս փողերդ պրծել ա կատաղել ես։ Դու լավ գիտես ինչի համար եմ կատաղել։ Հորս հիշատակ բրասլետներ ես, չէ՞ դու տարել տնից։ Իսկ դրել ես ինձ գողի տեղ։ Գող չես, բա ինչ ես, որ բիզնեսից փող ես ստանում, տնից էլ կտանես։ Մենակ դոզդ չպակասի։ Խոսա, ասես զիբիլն ես օգտագործում հարցում, ճիշտն ասա։ Չէ, պա, ոնց կարաս տենց բան մտածես։ Բա ինչի համար են այդ փողերը, ինչ ես արել։ Տան կանխավճարի համար էի վերցրել։ Ինչ տուն։ Ես ու Լիկան որ ամուսնանանք, մենք առանձնանալու ենք, որտեւ ոչ ես եմ ուզում քեզանից կախված լինեմ, ոչ էլ Լիկան Արմանից։ Ինձանից ու Արմանից փող գողանալով ես ուզում անկախություն ստանաս։ Դե լավ էլի, պա, հազար ասի ես չեմ գողացել։ Տղես, եթե զիբիլը քաշել ա քեզ, կախվածության մեջ ես, խնդրում եմ ինձ ասա, ես քեզ կօգնեմ, վստահի ինձ։ Ես ոչ մի բանից կախվածություն չունեմ։ Քո արև չկա տենց բան։ Արի թարգենք էլի աղբոր պես։ Դու հասկանում ես, որ ես կարամ ճշտեմ, ես կարամ իմանամ։ Այսինքն երդում ինձ չես հավատում, դու ոչ մի բան էլ չես կարա ճշտես, որտեվ տենց բան չկա։ Դու հասկանում ես դրա հետևանքները։ Դու հասկանում ես, որ կկործանես քեզ, եթե հիմա հետ չկանգնես։ Տղես, մի խաբի ինձ, ասա, որ օգնեմ քեզ։ Գիտես վատը որն ա, որ ես քեզ ինչ էլ ասեմ, մեկը դու ինձ չես հավատալու։ Դու քո նույն մտքին ես մնալու։ Ես քեզ արդեն ասացի ինչի համար եմ այդ փողերը վերցրել, բայց եթե քո համար տենց մեծ դժվարություն ա տղուդ համար մի հատ տուն առնելը, ուրեմն ես սաղ այդ փողերը կբերեմ հետ կտամ։ Ոնց որ թե այդ ավելի կարևոր ա քո համար։ Ծաղիկս, խնդրում եմ, որ շուտ վերջացնես, անպայման զանգիր, իրար հետ մոլ գնանք, հա։ Okay, մամուշ։ Էս Արամը չի՞։ Էս ինչի՞ է եկել։ Ոնց, պապան քեզ բան չի ասել։ Չէ։ Արամ ջան, ներս արի, մի մնա այդտեղ։ Չէ, մերսի, պետքա գնանք։ Ոնց, ինչ պիտի ասեր։ Արամը իմ վարորդն է։ Ինչի՞։ Էդ էլ արդեն իրանից հարցրա։ Ինձ թվում է մի բան էն չի էս վերջերս մեր ընտանիքում։ Մամ, ինձ թվում է մեր ընտանիքում միշտ էլ ինչ-որ մի բան էն չի եղել։ Հատկապես տղուդ հետ։ Ասպետից բան չասես, գնա, հա։ Ասպետ, քեմի չէ, զորավար Անդրանիկ։ Իե, բա դուռը ով պետքա բացի։ Եվ ներդրումների համար լավագույն վարկային լուծումները սկսվում են հենց այստեղից։ LA Regal Mortgage Group and Realty։ Վայր, որտեղ ձեր երազանքների իրականացումը մեր գլխավոր պարտականությունն է։ This is more than food, it's an experience. A place to relax, enjoy the aesthetics, and truly taste the moment. Come for the flavor, stay for the feeling. Elada's Corner, where every visit feels special. Գլենդելի սրտում East Broadway-ում ձեզ է սպասում նորաբաց Նուրվանը։ Ջերմ ընտանեկան մթնոլորտ, նրբաճաշակ ձևավորված սրահ եւ հայկական անուշահամ խոհանոց։ Զանգահարեք 805 505 50005։ Նուրվան, որտեղ սկսվում են հիշողությունները։ Ճանաչեք որակը տեսքով։ Օհանյան իմպորտ, հայկական պանիրների եւ կաթնամթերքի խոշոր ներմուծողը Լոս Անջելեսում։ Հարցրեք բոլոր խանութներում։ Մեր մոտ պահպանված է իսկական մանղալի խորովածի արվեստը։ Փորձեք մեր քյաբաբները, բացառիկ համեր գիրոսի վարպետի կողմից և full plate-ներ։ Վայելիր տեղում կամ օգտվիր մեր արագ առաքման ծառայությունից։ Մեր մոտ, Հայաստանին ավելի մոտ։ Լիդ Սուշի, A+ ստատուս և կորեացի լեգենդար խոհարարի 35 տարվա անբասիր հեղինակություն։ Այստեղ օվկիանոսի թարմությունը տեղ է հասնում ամեն օր, առավոտից մինչև գիշերվա 1-ը։ Վայելեք իրական ռոլեր և սուշի մեր հարմարավետ ինտերիերում կամ պատվիրեք։ Vegas Document and Notary։ Եթե ամուսիններով ընդհանուր լեզու չեք գտնում, մենք կօգնենք ձեզ բաժանվել 2 օրվա ընթացքում, առանց դատարան գնալու։ Baked Pizza։ Երբ սիրում ես, համեղ ուտել։ Art Modern Design Լոս Անջելեսում առաջատար ընկերությունն առաջարկում է ձեր ճաշակին և նախասիրություններին համապատասխան ցանկացած դիզայնի և ոճի կաբինետների, խոհանոցային կահույքի պատրաստում։ Dog Resort Լոս Անջելեսում շների ամենահայտնի հյուրանոցային ցանցը հայտարարում է Գլենդելում նոր մասնաճյուղի բացումը։ Այստեղ ստեղծված են անհրաժեշտ բոլոր պայմանները ձեր շների հանգիստը լիարժեք կազմակերպելու համար։ Ցանկանում եք տեղադրել ձեր ճաշակին համապատասխան երկաթե դռներ, դարպասներ, պատվիրել մանղալներ և այլ պարագաներ շուկայական ամենալավագույն արժեքներով, ուրեմն դիմեք Iron King LA ընկերությանը։ Որակն ու բարձրակարգ սպասարկումը երաշխավորված է։ Խմբակային թերապիա, ժամանցային զվարճալի ծրագրեր, այս ամենը պրոֆեսիոնալ և բարձր որակավորում ունեցող մասնագետների շնորհիվ ձեր օրը կդարձնեն հետաքրքիր և բովանդակալից։ Զանգահարեք և գրանցվեք այսօր։ Մենք սպասում ենք ձեզ։ Արդեն 10 տարուց ավելի է Liquor Corner-ը Գլենդելի սիրելի խանութն է։ Այստեղ ամենացածր գներն են։ Մենք ապահովում ենք բարձրակարգ սպասարկում և մեզ մոտ բոլորը գտնում են այն, ինչ փնտրում են։ Այսօր ծառը խնամքները շատ անհրաժեշտ են, քանի որ մազերը ներկելուց, գունաբացելուց և ոչ ճիշտ խնամքից դառնում են չոր, կոտրվող և թույլ։ Գնահատում եմ մազի վնասվածության աստիճանը, ընտրում ճիշտ բանաձևը և տալիս մազին այն, ինչ իրեն պակասում է։ Մի 1000 դոլար ծախսի տակ ընկանք։ Չէ, 300։ Պահ, էդ ինչ եմ բերելու որ։ 12 տեսակի appetizer, հավի ու տավարի անուշահամ քյաբաբ, հավի և խոզի ածուխի վրա պատրաստած խորոված, ախորժելի սալմոն։ 707 771 77 71։ Մեր զարդերը պարզապես աքսեսուարներ չեն, այլ սիրո խոստովանություններ, որոնք կդառնան ձեր հիշողությունների խորհրդանիշը։ Դրանք ձեզ կդարձնեն ոճային և գրավիչ։ Ձեր պատմությունը սպասում է։ Aya Collision Center։ Ավտոմեքենաների մասնագիտացված վերանորոգում և վերականգնում բարձր ստանդարտներով։ Aya Collision Center։ Գործը արվում է ճիշտ։ Զանգահարեք՝ 818 858 83 30։ Ինչպես են համաշխարհային աստղերը մեկ էլ հանկարծ երիտասարդանում։ Գաղտնիքը բացահայտված է և այժմ հասանելի է հենց այստեղ, Գլենդելում։ Կորեական այս սարքը առանց վիրահատության ձգում և երիտասարդացնում է մաշկը ու կնճիռները չքվում են։ Այլևս ոչ մի սրսկում, ոչ մի կտրվածք և ոչ էլ վերականգնողական շրջան։ Միայն Քուլուքսում ոչ վիրահատական facelift բոլորովին անցավ։ Ընդամենը 20 րոպե հետո դուք վերադառնում եք աշխատանքի 20 տարի երիտասարդացած։ Սա իսկապես հրաշք է։ Զանգահարեք հենց հիմա՝ 818 418 11 11։ Քուլուքս, դուք նորից երիտասարդ եք։ Rouge Rose specializes in premium roses grown at the highest elevations of Ecuador. Alongside our signature roses, we offer a curated selection of toys, balloons, gifts, and party supplies, welcoming you at our two California locations, 12736 Sherman Way in North Hollywood and 1140 East Broadway in Glendale. Կյանքս, էս ֆուտբոլից ես գալի։ Չէ, պատրաստվում եմ թայ չի անեմ։ Ասի, երեկոյան ազատ ես, չէ՞։ Հա, ինչի։ Դե ասի միտեղ գնանք։ Երեխեքի հետ։ Չէ, ես ուզում եմ միասին գնանք, բայց եթե դու ուզում ես, Չէ, ոնց ասես, կարող ենք միասին գնալ։ Ա, կասես ինչի ես Արամին ասել, որ Լիկային վարորդ լինի։ Ատենց ինձ ավելի հանգիստ կզգամ։ Չեմ կարող երեխու ամեն մի քայլը հետևեմ, բայց որ Արամը հետն է, Տյոմից հեռու կպահի։ Հա։ Փաստորեն այդ տղան չի ուզում ուղղվի։ Ինչ ուղղվի։ Մեր բիզնեսից մեծ գումարներ ա փոխանցել ընկերոջ հաշվին։ Ոնց։ Ինչի համար։ Չես հասկանում։ Նարկոտիկը տենց բան ա։ Մարդուն սարքում ա սրիկա, գող, խաբեբա։ Մենակ այդ կեղտը օգտագործելը չի։ Դրա հետևանքները ահավոր են։ Ու ցավոք, արդյում այդ ճանապարհով ա գնում։ Լսի, բա Աբոյին ասել ես, տեղյակ ա։ Հա, երեկ ասել եմ։ Մի քիչ նեղվեց, սկզբից չէր էլ հավատում։ Բայց վստահ եմ, որ մի բան կանի։ Չեմպիոն ես հələ լսի։ Մի բան եմ լսել, չգիտեմ ճիշտ ա թե չէ։ Ինչ ես լսել։ Գիտես, իմ Սոնան աշխատում է այնտեղ, որտեղ որ Աբոյի կինն է աշխատում։ Ասում ա, խոսակցություններ են գնում, որ Աբոյի կինը զանգել է Հայաստանից, ասել ա, որ հետ չի գալու էլ, ու իրանք բաժանվում են։ Շատ վատ ա, բայց հաստատ է։ Չգիտեմ, կարող եմ ճշտել։ Չէ, չփորձես հարց ու փորձ անես ու այդ թեման ընդհանրապես քննարկես։ Դու գիտես, որ ես տենց բաներ չեմ սիրում։ Այդ բամբասանքը ահավոր բան ա։ Շատ ցավալի ա, որ տենց բան ա եղել, բայց այդ մեզ չի վերաբերվում։ Հա, ճիշտ ես ասում։ Հիմա իրանց համար շատ դժվար ժամանակ ա, մի կողմից էլ այդ կողքի խոսակցությունները։ Ապրես խելացի ջան։ Ալո, հեսա գալիս եմ։ Կյանքս վարորդս ա, պտի գնամ։ Իրիկունը կհանդիպենք։ Վարորդ։ Արման։ Ախր դու սիրում ես մեքենա վարել։ Էս ինչ վարորդի պատմություններ ա։ Հա, շատ եմ սիրում, բայց հիմա մի քիչ հոգնում եմ։ Ասի ժամանակավոր մեկին վերցնեմ։ Հոգնում ես։ Լսի, արի գնանք բժշկի ստուգվի, էլի։ Էն Սան Ֆրանցիսկոյում վատանալուց հետո մենք այդպես էլ ուշադրություն չդարձրեցինք։ Կյանքս, անպայման կգնանք, խոստանում եմ։ Դե կհանդիպենք երեկոյան։ Լավ։ Չասեցիր է, ընկերուհիներիդ վերցնելու ենք, թե չէ։ Չէ, գնում ենք միանգամից մշակույթի կենտրոն։ Ինչի՞։ Որովհետև ընկերուհիներս վախենում են քեզանից։ Ոնց որ տրամադրությունդ բարձր է, հա, այսօր։ Հա, շատ։ Ինչի՞։ Որովհետև Տյոմի հետ հաշտվել եմ։ Երեկ զանգեց, ներողություն խնդրեց։ Ասաց, որ ներվանացած էր։ Պարզ է։ Ինչն է պարզ։ Հեչ։ Չէ, ասա։ Ինձ չի վերաբերում։ Հա, քեզ էլի չի վերաբերում, բայց քո համար մեկ չի, չէ՞։ Լիկա ինքը ոչ թե ներվայնացած էր, այլ մի խոսքով իրիկունը երևի իրան ինչ որ պետք ա եղել, ճարել ա։ Չփորձվես էլ տենց բաներ խոսաս։ Պապատ ճիշտ ա ասում, այդ տղուց հեռու մնա։ Հələ մի րոպե։ Կարո՞ղ ա դու ես պապայիս ասել, որ Տյոմը իբր թմրամոլ ա։ Լսի, ամոթ չես անում, սուտ բաներ ես խոսում։ Ես երբեք սուտ չեմ խոսում։ Պապատ ուրիշ տեղից գիտեր այդ մասին։ Ուղղակի ինձ ասեց ճշտի, ես էլ ճշտել եմ։ Չէ, հնարավոր չի։ Տյոմը երբեք թմրանյութ չի օգտագործել։ Լավ։ Բարև ձեզ, նոր դուք եք զանգահարել։ Ես էի։ Համեց։ Այստեղ ամուսնալուծության գործերով եք, չէ՞, զբաղվում։ Այո, իհարկե։ Ինչքան է տևում ժամանակը։ Սովորաբար 2-3 օր։ Այդքան արագ։ Այո, հիմա եք ուզում սկսել գործընթացը։ Չէ, կխնդրեմ, որ մի փոքր մանրամասնեք, ինչ տեղը պետք է անենը, հաջորդ անգամ որ գամ, արդեն պատրաստ կլինեմ։ Եղավ, սիրով, մենք ձեզանից կվերցնենք պահանջվող տվյալները, կկազմենք քեյսը եւ հաջորդ անգամ, երբ որ գաք, փաստաթղթերը պատրաստ կլինեն ստորագրելու։ Այսինքն 1, 2, 3 օր ու վերջ։ Այո, ու պարտադիր չէր մեզ մոտ օֆիս գալ, դուք կարող եք ամեն ինչը օնլայն անել, մենք տրամադրում ենք այդպիսի ծառայություններ էլ։ ես, կարենք ներսն է խոսենք։ Չէ, այստեղ ավելի հանգիստ է։ Դե ասա, լսում եմ։ Ախպերս ճիշտն ասած գիտեմ, իմ բաց թողումն ա, դե ավելի շուտ հետաքրքրվեի, որ Մելանը ախպեր ունի։ Հա, հետո։ Հետո այն, որ դե ավելի շուտ գայ քեզ տենայի, տենց ա ճիշտը։ Ես գիտեմ ճիշտը ոնց ա, բայց ինչ կա խոսալու։ Ախպեր, դե ես Մելանին հավանում եմ, ու ամեն ինչ լուրջ ա։ Չէ, չէ, Մելանի համար շատ շուտ ա։ Հա, բայց խի ա շուտ, ախպերս, ասենք մերս ու հերս էլ իրար դպրոցական տարիքից գիտեն ու մինչև այսօր երջանիկ իրար հետ ապրում են, խի չի կարա տենց լինի։ Դե հիմա Մելանը տենց բաների մասին չի մտածում։ Չգիտեմ, հելի դուրս մեկի հետ հանդիպի էլի։ Համ էլ տնեցիք չեն թողում։ Դեռ շատ շուտ ա։ Էլի ասում ա շուտ ա։ Ախպերս, հարց չկա, հասկանում եմ, բայց խի ա շուտ։ Պետք կլինի տնեցիքի հետ էլ կխոսամ, պետք կլինի իմ ծնողներին էլ կբերեմ։ Չգիտեմ, պետք ա մի հատ Մելանի հետ խոսամ։ Ջոգում եմ։ Մինչև չխոսամ, չհասկանամ, դու իրան չմոտիկանաս։ Հարց չկա, բայց նենց չլինի, էլի տարիներով հասկանաս։ Ինձ էլ ճիշտ հասկացի, կյանքը օրորի գնում ա։ Դե հələ որ այսքանը։ Всё, ախպերս։ Ես ձեր փաստաթղթերը նայեցի, ամեն ինչ լավ է, լոնը կհաստատեն։ Վայ, ինչ լավ ա։ Դուք կարող եք արդեն տուն ընտրել։ Շատ ուրախ եմ։ Ճիշտը որ ասեմ, երբ ընկերուհուս հետ եկա, ընդհանրապես միտք չունեի, որ տուն պիտի գնեմ, բայց դե որ այսպես ստացվեց, երևի թե ժամանակն է արդեն։ Այո, ամեն ինչ համընկել ա, շատ ճիշտ որոշում եք կայացրել, մենք էլ ամեն ինչով կօգնենք։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Մի վայրկյան կներեք։ Հա, Անջան։ Սոն, ուր ես, ինչ ես անում։ Լսի, չես հավատա, բայց տան լոնի համար եմ եկել, ուզում եմ տուն առնեմ։ Վայ, ինչ լավ ա, արևս, շատ ուրախ եմ քեզ համար։ Կարող ա հանդիպենք։ Բա մենք երեկոյան չէինք հանդիպելու։ Հա, բայց Արմանը երեկոյան ինձ տեղ ա հրավիրել, արի հիմա հանդիպենք, էլի։ Okay, հիմա վերջացնեմ այստեղ գործս ու զանգեմ քեզ, լավ։ Okay, արևս, ես էլ մի հատ գործ ունեմ, վերջացնեմ, դե դրանից հետո հանդիպենք Լիդ Սուշիում։ Շատ լավ։ Լավ։ Կներեք, իսկ հիմա ինձ կասեք, ինչ թղթեր պետք է հավաքեմ, ինչից պիտի սկսենք։ Հա, իհարկե։ Բարի գալուստ North Hollywood։ ABC Kids-ն արդեն North Hollywood-ում է։ Նախակրթարան, որտեղ ձեր 2-ից 6 տարեկան երեխայի խնամքը կզուգորդվի նահանգի կողմից հաստատված համապարփակ կրթական ծրագրով և տարատեսակ զարգացնող խաղերով։ Մեր փորձառու ուսուցիչները ձեր երեխային կուսուցանեն նաև շախմատ, ռոբոտաշինություն, նկարչություն, հայոց լեզու, երգ և պար։ Երեխաներին տրամադրում ենք օրգանիկ և թարմ սնունդ։ Կարող եք դիմել նաև CCRC ծրագրի միջոցով։ ABC Kids՝ լավագույնը ձեր երեխայի համար։ Միրաժ ռեստորան։ Մինչև 500 հյուրի համար նախատեսված շքեղ սրահ, բարձրակարգ սպասարկում և բացառիկ խոհանոց։ Միրաժ ռեստորան։ Մեզ մոտ ձեր օրը դառնում է իսկական տոն։ House Design Center։ Քո տան նոր ոճը սկսվում է այստեղ։ Մեզ մոտ խորհրդատվությունը անվճար է։ Զանգիր հիմա 8 1 8 4 0 4 9 9 02։ House Design Center։ Քո տան դիզայնը մեր մասնագիտությունն է։ Burbank Music Center։ Ակշար USA-ը ներկայացնում է Հայաստանի արևահամ բերք ու բարիքի համն ու հոտը Լոս Անջելեսում։ Արտադրանքը ստանում ենք Հայաստանից, տեղում պահեստավորում և մատակարարում ենք բոլոր խանութներին։ Առաջարկում ենք շուկայականից ցածր գներ և ճկուն վճարման տարբերակներ։ Կարող եք նաև նախօրոք պլանավորել։ Գրանցվելով այսօր, դուք ապահովում եք առավել մատչելի գին ապագայի համար։ Whalley Memorial։ Լոս Անջելեսի հայ համայնքի կողքին ամենաբարդ պահին։ Դուք կարող եք գտնել մեր ապրանքները ձեզ մոտակա հայկական խանութներից։ Իսկ մեծածախ գնումների համար այցելեք prestigehousewares.us պաշտոնական կայք, որտեղ ձեզ կօգնեն մեր մասնագետները։ Prestige Housewares. Որակյալ սպասքի ձեր լավագույն ընտրությունը։ Prestige Housewares. Դենտալուքսը միջազգային մակարդակի ամենաառաջատար ատամնաբուժական կենտրոնն է Ամերիկայում։ Այստեղ են բերվել այնպիսի տեխնոլոգիաներ, որոնք հազվագյուտ են այսօր, և այստեղ են ոլորտի լավագույն բժիշկները։ Գալով Դենտալուքս, միանգամից կարվի եռաչափ 3D սկանավորում, որը ցույց կտա ձեր բերանի ամբողջական պատկերը՝ բորբոքումներ, լինդերի խնդիրներ, վնասված ատամներ, մի խոսքով ամեն-ամեն ինչ։ Այստեղ է նաև գերժամանակակից լաբորատորիան, որտեղ անմիջապես կարող են պատրաստել ինչպես առանձին ատամներ, այնպես էլ ամբողջական ատամնաշար, իմպլանտներ, վինիրներ, ընդ որում ճշգրիտ այնպես, ինչպես եղել են ձեր բնական ատամները կամ ինչպիսին երազում եք ունենալ։ Մի խոսքով, կարելի է մեկ օրում լուծել ատամների խնդիրները և վայելել կյանքը գեղեցիկ, ճերմակ, առողջ ատամներով։ Գիտեք ինչքան կարևոր են ատամները առողջության համար։ Վերանում են անիմաստ գլխացավերը, լավանում է մարսողությունը, հետ է գալիս երիտասարդ զգացողությունը։ Հետ մի գցեք, զանգահարեք հիմա 818 418 5555 կամ պարզապես այցելեք 229 North Central Avenue, Glendale, երկրորդ հարկ, Dentalux։ Ուղղակի հրաշք ատամնաբուժական կենտրոն, պետք էլ չի ժամադրություն։ Ուղղակի եկեք և մենք ձեզ կցուցաբերենք լավագույն խնամք։ Dentalux, գերարդիական կլինիկա, 818 418 5555։ Եւ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի եւ մերձավորների հետ։ Enhance Audiology կլինիկան գործում է երկու քաղաքներում՝ Գլենդելում եւ Փասադինայում։ Այստեղ ընդունվում են Medical, Medicare եւ մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Բարև ձեզ, Քլուքսը էստեղ է։ Ստեղ են մազ կրակում։ Այո, այո, Գլենդելում բացվել է մազերի վերականգնման ամենաժամանակակից և եզակի կենտրոն, որտեղ բերվել է մազեր վերականգնող AI ռոբոտ աշխարհի ամենավերջին տեխնոլոգիայով, որը մեկ օրում կվերականգնի ձեր սեփական մազերը։ Վերջ ճաղատությանը և քաչալությանը։ Դե ինչ, եկել եմ մազերս Քլուքսում կրակեմ, լավ վարպետներ են աշխատում ստեղ, տենանք ինչ ենք անում։ Զանգեք 818 418 11 11 և ստացեք ձեր մազերը, երիտասարդ տեսքը, առանց ցավի, մատչելի գնով մեկ օրում։ Ձեր սեփական մազերն են աճելու, երաշխավորված։ Ես գիտեմ, որ Քուլուքսում լավ մասնագետներ են, դրա համար էլ եկել եմ ստեղ։ Քուլուքսը չի պատրել, հիմա հեսա մազերս հեսա գալու, աճելու, ոչ, ես էլ եմ աճելու, թազա երգեր ենք անելու, ոչ, ուժեղ բաներ ա սպասում մեզ։ Ուրախ եմ, որ աղբորս տեսա, շատ ճիշտ որոշում ես կայացրել։ Ասեմ, որ ճիշտ մասնագետների ես դիմել։ Դե վсё, ջիգարներ, հաջողություն, ժողովուրդ ջան, համեցեք։ Ես գնացի։ I love you։ Քուլուքս, դուք նորից երիտասարդ եք։ Ճիշտ ա, պապատ սենց հանդիպումները արգելել ա, բայց դե տղա ա։ Հնարավոր ա, որ սիրում ա։ Այս անգամ աչք կփակեմ։ Բայց դու պապայիդ կամ էս տղու հետ խոսա։ Որովհետև չեմ ուզում նենց ստացվի, որ ես ինձ վստահված գործը կիսատ պռատ եմ արել։ Բա ասեցիր կզանգես։ Էս ինչի ես սրա հետ։ Էդ հետո կբացատրեմ։ Հիմա գնա, քանի Հենոն չի տեսել։ Նենց Հենոյից վախում ես, բայց հեչ ա, որ ես քեզ սրա հետ տենում եմ։ Լսի, Արամը կապ չունի ոչ մի բանի հետ։ Պապան ա ասել, որ իմ վարորդն ա։ Հա, պապատ սենց ա ուզում ես հարցը լուծի։ Ես քեզ ասում էի, չէ, որ ամեն ինչ անելու է, որ մեզ բաժանի։ Իսկ դու ինձ չես լսում։ Տյոմ, հիմա գնա, հա։ Հիմա էսի վեշնի հետդ ա ալնելու։ Դե ինչքան որ պետք ա։ Դասից տուն, տնից դասի։ Լսի, քեզ ինչ եմ ասում, խելոք ռույլդ ես պահում։ Չլունեմ չիմանամ, Լիկայի հետ խոսացել ես, կատակ բան ես արել, նեղվե կյանքդ ես պատմել։ Տյոմ, ամոթ ա, ինչ ես խոսում։ Արամն ուղղակի իրա գործն ա անում։ Լիքը նորմալ է։ Դու գնա դասիդ։ Արա դու իրան մի ասա ինքը ինչ անի։ Ասիչ։ Ոյ, չէ, էլի, խնդրում եմ, մենակ թե դու մի արա։ Լիկա, դու իրան խնդրելու բան չունես։ Տյոմ, ինչ ես ուզում։ Ուզում ես հիմա էլ ստեղ կռիվ անես։ Կարող է իրիկունը զանգես, էլի ներողություն խնդրես։ Սենց ես խոսում հետս սրա մոտ։ Եթե դու հիմա չգնաս, լավով չի պրծնելու էս ամեն ինչը։ Տո ինչ պիտի անես, է։ Տյոմ! Ես քեզ չէի ասում, որ ամեն ինչ անելու եմ, որ մեզ խառնեն։ Էս էիր ուզում։ Լսի, մեզ ոչ մեկ չի խառնում, մենակ դու ես խառնում։ Սենց, եղավ։ Կներես։ Ինչ որ բան ասեմ, թե արդեն դու էլ ես հասկանում։ Հա, եկա։ Բարև։ Բարև, մայստրո ջան, ո՞նց ես։ Պատկերացրու, շատ լավ եմ։ Իսկ հետաքրքիր է, մենք ուր ենք եկել։ Արի կասեմ, արի, արի մայստրո ջան։ Hello, ladies. We are here for the ultrasound. Ախպեր, Ծյոմը նենց հեր ունի, որ կարա вообще չմտածի դրա մասին։ Բա խի ա պարտքերի տակ, ուրեմն ինչ որ պրոբլեմ կա։ Էսա գալու ա, ավել լավ ա իրա մոտ բան չասես։ Բարի օր ձեզ, տղեկ։ Լավ ա, բաց թողես, գոնե մի ժամով ասի գամ ձեզ տենամ։ Ինչ խաբար ա։ Արա, էս թազա շեֆս ա էլի, սաղ օրը քշի ստե, քշի ինդե։ Բա շոֆեր ես, բա ինչ ես ուզում։ Սրտովս չի գործը, ուզում եմ գործս փոխեմ։ Լավ ա եկար, ինչ կա։ Բան մի ասա, ներվայնացած եմ։ Գևորին ճանաչում ես, մի հատ ծանոթացեք իրար հետ։ Ոնց որ մի երկու անգամ տեսել ենք, չէ՞։ Հա, շփվել ենք։ Հենա Ծյոմին ասա հոր մոտ գործի տեղավորի։ Դե հենա հոր ընկերոջ մոտ եմ, էլի։ Այսինքն։ Դե Արմանի շոֆերն եմ, հորդ ընկերը, չի։ Երբ անից Արմանը շոֆեր պահում, ինչի համար։ Չգիտեմ, երևի վերջերս լավ չի զգում իրան, դրա համար ա շոֆեր պահում։ Այսինքն։ Դե ոնց ջոկել եմ, առողջական խնդիրներ ունի, դրա համար է երևի շոֆեր ա վերցրել։ Ինչ խնդիրներ։ Տղեկ, էս ինձ թեմա ա, որ պետք ա մեջս պահեմ։ Ապե դու արխային ասա, էսի մեր մեջ ա մնում։ Ասա, ասա։ Դե մի քանի օր առաջ լավ չէր զգում իրան, ասես կանգնի, ինչ-որ դեղեր ման գալի, ինչ էր անում, հետո էլ ասես քշի հիվանդանոց։ Ինչ հիվանդանոց։ Չգիտեմ, ես դուրսն եմ սպասել, բայց երկար էլ չմնաց։ Փաստորեն Արմանը հիվանդ է, հա։ Պծակ, ըմի կարամ հաց ուտեմ։ Կեր։ Բարվե։ Անգամ ևս խորունկ շունչ։ Բարվե։ Okay։ Բժիշկ ջան, ո՞նց ա։ Ամեն ինչ շատ լավ է։ Իդեալական ներքին օրգաններ։ Իրապես շատ լավ է։ Հա։ Հաստատ։ Ես ինձ շատ լավ եմ զգում, արի գնանք էստեղից։ Մի րոպե, լե, սպասի։ Դոկտոր ջան, ինքը լուրջ առողջական խնդիր ունի, ոչինչ չտեսաք։ Ես ոչ մի խնդիր չեմ տեսնում, ձեզի ինչ ասել են։ Ինչ։ Բժիշկ ջան, կարող ենք ձեզ անալիզների պատասխանները ցույց տալ։ Բայց ինքը էկոյի մասնագետ է, ես էլ հղի չեմ։ Եթե ուզում եք, կարող եմ նայել։ Բայց ես ոչ մի բան չունեմ ինձ մոտ։ Հեռախոսդ բաց է, ես իմեյլներիդ միջից կգտնեմ, ցանկացած կլինիկա քեզ ուղարկում ա։ Այս վիդեոն իմ ընկերների համար է, Կոլյայի և Մայեստրոյի։ Դուք գիտեք, ու ամեն ինչ ամենասկզբից էլ իմացել եք։ Ձեր հետ հասցրել եմ այս մասին շատ խոսամ, բայց մեկը կան բաներ, որ կուզեմ հիմա լսեք։ Դուք իմ կյանքի այն մարդկանցից եք, որ հիմա հետ եմ նայում։ Հասկանում եմ, որ մենակ չեմ եղել, ոչ մի վայրկյան։ Միշտ իմացել եք ինչ ա պետք։ Հիմա կասեք, որ ես էլ եմ ձեր համար լավ ընկեր եղել։ Բայց ես չգիտեմ, ես ձեզ արժանի եմ եղել, թե չէ։ Ամեն դեպքում ես ամեն ինչ արել եմ, որ գոնե մի քիչ արժանի լինեմ ձեզ։ Մայեստրո, դու այն մարդն ես, ում կողքին ես միշտ ինձ հանգիստ եմ զգացել։ Նույնիսկ եթե ամեն ինչ վատ ա։ Կոլյա, ինչքան միամիտ, պարզ ու անկեղծ ես, այդքան էլ իրականում խորն ու գիտակից ես։ Այդ շատ քչերն են հասկացել։ Ես բախտավոր մարդ եմ, որ դուք իմ կյանքում եղել եք։ Բայց հիմա մի բան պիտի խնդրեմ։ Իմ փոխարեն չեք կարա ապրեք, բայց կարաք իմ ընտանիքի կողքին լինեք։ Հեսա կներվայնանաք, Մայստրո, գիտեմ, գիտեմ, որ ասել ես կարիք չկար, բայց ուզում եմ իմանաք, որ Աննան ուժեղ է, բայց ուժեղ մարդիկ էլ ունեն պատժքի կարիք։ Այդ ժամանակ դուք իրան պետք եք լինելու։ Լիկաս համառ է, բայց ներսում շատ փխրուն է։ Հենրիս տղամարդ է, բայց բարդ ճանապարհ ունի անցնելու։ Ես իրա վրա մեծ պատասխանատվություն եմ թողում։ Դու պետք է երեխու կողքը լինեք։ Սոնա, ես գիտեմ, որ դու էլ ես նայելու այս վիդեոն։ Դու Աննայի համար հենարան ես լինելու։ Երբ ինքը չուզի ոչ մեկի հետ խոսա, դու կմնաս իրա մոտ։ Երբ ասի լավ եմ, դու կզգաս, որ տենց չի, ու կօգնես իրան։ Ես հանգիստ եմ, որ դուք կաք, ու դուք ունեք իրար։ Thank you.